Minç Ait İpırte Asadyan Başpancan Tirkelov Pantesegov Uremen Pana Rus Hastane Taşmetyunu Desak Hima Türkiye'nin İnçpes Tülle Dalis Siria Azad Yer Kumut Korzel Esor Garzem Dasnier Grortor Erçek Sanchors Okostosi Orvanits Որ բացի ջարավ ռուսից նաև 3 մդան երկրորդ տեղով թանկային շարացյունը եւ արդեն մոտ 94-96 կիլոմետր երկարությամբ սահմանը հսկում են Թուրքիայի անհրաժեշտություն։ Հա, սա շատ լուրջ բան է, այդտեղ հատկապես քրդաբնակ շրջանի համար, որը լքվեց Ռուսաստանի Պաշտպանության կողմից, հարցակման ենթարկվեց հենց Թուրքիայի անհրաժեշտության կողմից եւ չպաշտպանվեց Ամերիկայի Միացյալ Նահանգների կողմից։ Ստեղ էլի պատմությանը պիտի գնանք, ինչպես ժամանակին մեզ, այսպես ասած, օգտագործեցին հայկական թադը, հա, հայոց իրավունքների հետ, այսպես ասած, իրենց խաղը։ Հիմա քրդերի քաղաքին է նույն բանը, գրեթե խաղացում եւ քրդական աշխարհի տարբեր բարբերատերտերում այս մասին հոդվածներ են լույս տեսել, իրենք են համանում, որ ժամանակին ինչ հայերին եղավ, հիմա մեզ է դեկադարում։ Աշխարհի, այսպես ասած, կերզոր բնությունների համար ընդառաջ մանրատրամ է դառնում ցանկացած ազգի ազգային ուրեմն իղծերը, դրանց իրականացումը, արդարությունը եւ այլն եւ այլն։ Ուրեմն դարաշրջանում հիմա մի խաղ սկսվեց, որ Թուրքիան ներգրավված գնի ինչ կանալ ՆԱՏՕ-ի եւ Գերմանիան երեք չարչիով Մերկելի Բերանով ասեց, մենք չենք հանդուրժի, որ Թուրքիան այդտեղ երկարադեպ մնա, այսպես ասած, մտավ, պետք է դուրս գա, չի մնալու, հա, բայց ես կարծում եմ, որ Թուրքիան այդտեղ շատ ավելի մեծ դիրքեր կամրացնի իշա Թուրքիայի հարաբերական քաղաքականության, քան այսպես ասած, սրա կամ նրա բանը։ Պատկերացնում եք, այդ G20 հանդիպման ժամանակ Ռեջեփ Թայիփ Էրդողանը գրեթե մարդ չմնաց ու մեզ չհանդիպեց եւ երկու խնդիր կար յուրաքանչյուր հանդիպման մեջ դրված, առաջինը այսպես կոչված ահապեկչություն, հա, որին Թուրքիան ինքը դուժաձի տերում է ներգրավում, իբրտա ահապեկչությունից դուժաձ եւ իրը Թուրքիան եւ պետք է հա ահապեկչական ինչոր կորձողություններ արվի եւ սա վերջի աշխարհի կողմից նորմալ դիտվի, դա հակակրթական ուրեմն իր հարցազրույական քաղաքականության պաշտպանության թիրքերից հանդես գալու ցտումներ, իսկ երկրորդն է, որ ինքը գտնում է, որ դարաշրջանում Ամերիկայի Միացյալ Նահանգների եւ Արևմուտքի հետ միասին նաեւ Ռուսաստանի կողմից, հա, վստահելի կորձընկեր հանդիսացող բնություն ինքը ներգրավում։ Սա ինքը կարող է, այսպես ասած, ներգրավի եւ ունի դրա բոլոր համապատասխան նյութը, որովհետեւ Իրանի հետ փոխհարաբերություններում լավացում են գտնվում, Ադրբեջանը կորձում դարձրեց հենց Թուրքիան իր Ռուսաստանի հետ վատտարածման ժամանակահատվածում եւ ակտիվ ռուսական ադրբեջանական քաղաքականություն այսօր գնում դարաշրջանում եւ Ամերիկայի Միացյալ Նահանգների եւ Եվրոպայի Միության երկրների հետ իր, այսպես ասած, դարձր թիվ կորոշմամբ, որ քանի որ դուք ինձի դարիները շանդեղ չեք տնում, անդադ խաղացի գիմետ, բա ես կարող է սրանից հետո իմ շահերի համար Ռուսաստանի հետ չերմացող հարաբերություններ մշակեմի, ուրեմն բանաձևը սեղանի վրա դնելով, բաներ է փորձում մոգել Ամերիկայի Միացյալ Նահանգներից, Գերմանիայից, Եվրոպայի տարբեր երկրներից եւ այլն, եւ դա իրեն հաջողվում է։ G20-ում երևի ամենա ակտիվ գործողություններ կատարող երևի նախագահի հանգամանքով հանդես եղել, որը պլուս է դա Թուրքիայի հարաբերության համար։